Sunt legate de la următoarea părere din masă cu față de la dumneavoastră. Dar vă rog, nu vă trebuie să vă rog. Ես ասացի, որ համաձայն մոնիտորինգների արդյունքների բանկերին է այնպես անդրադառնում, որ վարկը օգտագործվել է նպատակային։ Կարևոր մոնիտորինգները կազմվում են հիմնելով նաև հիմնավորող փաստաթղթերը և օրինակ ակտիվացումների համար բանկի աշխատողների մոտ կան փաստաթղթեր, որ գնվել են ոսկի, բացի այդ կատարվել են շինարարական աշխատանքներ, որը բանկի աշխատակիցների կողմից նույնպես ենթարկվել է հսկողության կամ կազմված տեղեկատվել, որ նշված աշխատակիցները այցելել են և տեսել են էլի շինարարական աշխատանքների իրականացման արդյունքը։ Խոսքը գնում է մետաքսկողի կողքը կառուցող ոսկու վրա, բայց դու որպես վերադարձ, դաժե վերադարձը չտեի, այլ կազմակերպության աշխատող լինեի, ներկայացուցիչ լինեի, ձեզ անհրաժեշտ է կատարել ստուգում, եւ դուք այդ տվյալ կազմակերպության ստուգելու ընթացքում պետք է ասեք, նա օրենքով է շարժվել, թե օրենքով չի շարժվել, հաղթումները կատարվել, թե հաղթումը չի կատարվել, ձեզ կոնկրետ հարցադրում դու գրեք, բանկը ինչ է որոշել, բանկը ինչ որոշել է, սա դու պետք է ասեք. Այդ ճիշտ արդեն դեմ ճիշտ չէ լինել որոշում։ Դե ես էլ ասում եմ, որ վարկանման կոմենտները որոշում են։ Վարկանման ընդհանրապես պահպանվել է եւ ըստ աշխատակիցների դիտվել է դեմ մատակային, դրա համար հաջորդ տրանշը տրամադրվել է։ Լավ, ձեր ներշնորհում եմ քեզ։ Ինչեի դա, այստեղ կարող անընդհատ ծերյալում սուբյեկտիվիզմի պայքար, ես ուղղակի համենայն ցանկանալ ճիշտ եք դրել բան։ Եթե որ հարցը տալիս են մի մարդու, պետք է առաջնային ճիշտ են ինչ լիազորություններով այդ որոշված եղել, ինչ շրջանակ պետք է ուսումնասիրել, ինչը համապատասխան է ինչի հետ և ինչը համապատասխան ինչի հետ։